Ծեր փոխանցիր քո նմանին եւ այն կփոխանցվի քեզ։ Այսօր տոնն է Սուրբ Սարգիս Զորավարի, նրա որդի Մարտիրոսի եւ 14 զինվորների։ Հայաստանյան Ծառաքելած եկեղեցին վեհափար հայրապետի Սուրբ օրհնությամբ այսօրը հաստատել է իբրև երիտասարդների օրհնության օր։ Սուրբ Սարգիս Զորավարը ապրել է 4-րդ դարում, ազգությամբ հռոմեացի էր, ծնունդով Կեսարիայի Կապադովկիա քաղաքից։ Կոստանդիանոս մեծ կայսրը նրան նշանակում է որպես քրիստոնյա համայնքի ղեկավար, իսկ Հուլիանոս ուրացողը սկսում է հալածել նրան, փորձելով վերականգնել հեթանոսությունը։ Սուրբ Հոգու ազդեցությամբ Սուրբ Սարգիսը հեռացավ Կապադովկիայից, եկավ Հայաստան, բայց հայոց գահին բազմած տիրան թագավորը մտածեց, որ հայ-բյուզանդական հարաբերությունները կվատթարանան եւ նրան առաջարկեց մեկնել Պարսկաստան։ Շապու արքան հալածեց նրան, որովհետև նա չընդունեց գրակապաշտություն։ Սուրբ Սարգիսը սպանվեց, գանահարվեցին նրա զինվորները եւ նրա որդին։ Նրա մասունքները տեղափոխվել են աշտարակի ուշի նշան վանք, որը մեծն վարդապետ Մեսրոպ Մաշտոցի ձեռամբ է եղել։ Այժմ նրա անունով շատ ուխտատեղիներ կան։ Նրա բարեխոսությամբ աղի բլիթ ուտելով երիտասարդները երազանք են պահում։ Սիրեցեք միմյանց։ Ապրելուց քաղցր եմ եղնել քեզ համար։ Զգալ, որ դու գաս եւ լինել հեռու։ Երկրպագել քեզ առանց սիրվելու։ Երազել միշտ քեզ, լինել քեզ օտար։ Եվ եթե սիրտդ սիրով թրթռա, և զգաս անհայտ երկինի հնչյուն, այդ ես եմ անվերջ խորհում քեզ վրա, հեռու հեռվից կարոտով կանչ։ Ինձ չես սիրում, ուրիշին է սիրում դու, և անզոր է ու չնչին քո դեմ տանջանքն իմ օգնում։ Դու անցնում ես ամեն օր, անցնում ես ու ինձ չես նկատում, և դարձել եմ ես սովոր, կամարանքի տանածնում, ամենքին ես, իմը չես, ամենքին ես սիրում դու, ախ, ոսկով եմ գնում քեզ, անհասցնորքն իմ օգնում։ Երբ կհոգնես, կգազազես աշխարից, դարձիր ինձ մոտ, վերադարձիր դու նորից, ցաված սիրտս միայն քեզ նոր է ջնջել, չի կամենա նավերս ինձ քեզ տանջել, եթե բախն ու վայելքները քեզ շպտան, օտան մարդիկ քեզ սիրավար ողջույն տան, ուց է ես լան բախտիդ համար, իմ անգին, սակայն դարձիր, վերադարձիր դու գրկին, եթե հեռվում ճակատագին հանդհոքի, սիրտդ մատնե անկարեկից տանջանքի, օ, գիտեցիր, իմ հոգին էլ դցավի, անմխիթար նորնողից, խոցավի։ Քո աչքերի դեմ իմ աչքերը կույր, կա քո հոգում է ճանթափանց մի մութ, քո մութ հայացքում կա մի քնքուր սուտ, քեզ միշտ թաքցնող մի նոր բարակույր, փակ եմ քո սրտի հեռուներն իմ դեմ, հավետ քեզ կապված, քեզ օտար եմ ես, երբ խնդխնդության փայփայում եմ քեզ, և քեզ սիրում եմ, և քեզ չգիտեմ, փակ եմ քո սրտի հեռուներն իմ դեմ, քո աչքերի դեմ իմ աչքերը կույր, քո հոգու վրա կա մի բարակույր, ով ես դու, ով ես, բնավ, չգիտեմ։ Ես սիրում եմ քո մեղավոր
Գիշերի պես խորհրդավոր, քո մեղավոր խորհրդավոր աչքերը մոտ, որպես թովի չիրիկնամոտ, քո աչքերի անձայր ծողում մեղքն է թողում, որպես գանա մթնշաղում, քո աչքերում կա մի քնքուշ բաղդի վերմուշ, արփեցումի ոսկե մշուր, մոլորվածին անխոս կանչող փարոսի շող, քո աչքերը հոգի տանջող, ես սիրում եմ կքվող անգուտ աչքերդ մոտ, որպես գարնան իրիկնամոտ։ Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը Հայաստանում նշում են ոչ միայն ծեծով և աղոթքով, այլ նաև ժողովրդական սովորույթներով։ Սուրբ Սարգի զորավարը երիտասարդների սիրո բարեխոսն է։ Նրա միջնորդությամբ շատ հրաշքներ են տեղի ունեցել։ Այդ օրը բոլոր երիտասարդները գնում են աղոթելու և իրենց աղոթքները ասում են առ Աստված։ Սուրբ Սարգսի տոնը համարվում է երիտասարդների օգնության օր։ Նա սիրո բարեխոս է բոլոր երիտասարդների և Աստծո միջև։ Երկնային թռչունների աղավնիների ճախրանքը թող անպակաս ունի սիրահարզույքերի գլխավերևում, նրանց բերի սեր և երջանկություն։ Սուրբ Սարգիսը հայոց եկեղեցու շարժական ծոներից է և նշվում է հունվարի վերջին կամ փետրվարի սկզբին։ Հայոց եկեղեցում ամենայն հայոց կաթողիկոս Գայրի երկրորդի տնօրինությամբ Սուրբ Սարգիսը հրաշակվեց նաև սիրահարների օրհնության օր։ Ըստ ավանդույթի Սուրբ Սարգսի տոնի նախորդող գիշերը երիտասարդներն աղի բլիթ են ուտում, որով կապում են իրենց հարսնացուի կամ փեսացուի երասայնությունը։ Հայոց աշխարհի մի շարք շրջաններում այդ գիշեր աղի բավարժ էին պատրաստում, խմորի երկու գունդ անում և երկու շերտի բաժանում։ Շերտերից մեկի վրա շարում են ընտանիքի հարստությունները խորհրդանշող առարկաները, ծածկում շերտով և թվում։ Այս տոնի հիշատակելի ավանդություններից մեկն է փոխինձո մատուցանը դնել տան տանիքին կամ պատշգամբին և սպասել Սուրբ Սարգի զորավարի ջուր բայթի հետ։ Ըստ ավանդույթի Սուրբ Սարգիսը պետք է անցնի իր հրեշտակների ուղեկցությամբ և ում մատուցարանի մեջ դրված ալյուրի կամ փոխինձի վրա բայթի հետ կթողել։ Այդ տարին իրականանան նրա երազանքները։ Մուսալերցիները ունեին մի հետաքրքիր սովորույթ։ Նրանց սովորույթը մեզ է հասել։ Նրանք բացի Սուրբ Սարգսի տոնի, բացի աղի բլիթներից պատրաստում էին հատուկ տարեհար։ Այն կոչվում էր քումբա։ Այն բաժանվում էր ընտանիքների անդամների թվով։ Կտորներից մեկում պարունակվում էր մետաղադրամ։ Հաշվվում էր, որ ով որ կգտնի այդ մետաղադրամը, նրանց սպասվում է հաջողակ տարի։ Մի ավանդույթ կար, որի համաձայն գաթան կտրում էին տան փոքրի մեջքին և բաժանում ընտանիքի անդամներին։ Այսօր մեր ընտանիքը մեր դասարանն է, իսկ մեր տան փոքրը Լիլիթը։
Մարտինե, Տիգրան, Էդգար, Տիգրան, Անահիտ, Լիլիթ, Մհեր, Նատալիա, Դավիթ և Վարդան։ Ցանկանում եմ, որ կատարվեն ձեր բոլոր երազանքները։ Ըստ ավանդույթներից մեկի, հռոմեացի Հուլիանոս կայսրը կռվում էր հայերի դեմ, իսկ հայերի կողմից նրա դեմ էր կռվում Սուրբ Սարգիսը։ 7 օր առանց ուտելու ու խմելու Սուրբ Սարգիսը պայքարում էր հռոմեական զորքի դեմ։ Կռվից հետո քաղաքն այնքան է ուժեղանում, որ չգիտես որտեղից մի կտոր հաց գտնես։ Այդ մտածմունքի ժամանակ հանկարծակի քամի է բարձրանում և երկնքից իջեցվում է ցորենի հաց։ Սարգիսը այդ հացը տրորում է ափերով և ուտում հատիկները։ Ցորենը առատության խորհրդանիշն է։ Պատմական Հայաստանում Սուրբ Սարգսին նվիրված շատ սրբատեղեր կան։ Եկեղեցիներ, մատուրներ, նույնիսկ լեռներ։ Պատահական չէ, որ նրան անվանել են ցանկություններ կատարող սուրբ։ Տոնի նախօրյակին պահ կամ ծոմ են պահել։ Գնացել ուխտի, սրբի ուխտավայր, մատաղ արել և տոնախմբություններ կազմակերպել։ Ուզում եմ, որ յուրաքանչյուր ռոմանտիկ խոստովանությամբ սիրված սերը դառնա գեղեցիկ և ամուր մի ընտանիք։ Մի կորցրեք առիթն ասելու, որ սիրում եք։ Ուզում եմ, որ ովքեր գտել են իրենց սերը, ամուր պահեն են, իսկ ովքեր չեն գտել, Աստծո կամոք թող գտնեն։ Թող ձեր սրտում միշտ լինի ջերմություն և սեր։ Ուզում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը սիրի և լինի սիրված։ Սերը խաղաղություն է, սիրո ծնունդն էլ երջանկություն։ Մաղթում եմ, որ բարորված լինես սիրով և բարությամբ։ Սուրբ Սարգիսը երիտասարդների և սիրո բարեխոսն է, ով միշտ պատրաստական է իր ջերմակ մշիկով, ճախրելով ամպերի միջով, օգնության հասնել նրանց, ովքեր իր կարիքն ունեն։ Նա արդարության համար մարտնչող ռազմիկի կերպար է։ Տոնի առիթով ընդունված է շնորհավորել Սարգիս անունը գրողներին, իսկ կեսուրները քաղցրեղեններով և նվերներով գնում են իրենց հարսների մոտ։ Այս տոնը ընդունված է նշել նաև այլազգիների մոտ, սակայն նրանք տալիս են տարբեր անվանումներ։ Օրինակ քրդերի մոտ այն կոչվում էր Ֆ.Տ. Նաբի, իսկ ասորիների մոտ Մարտ Սարգիս։ Իդեպ մարը նույնպես նշանակում է սուրբ, իսկ ռուսների մոտ այն կոչում են Մարսեգուլիոս։ Ես գիշերին դուրս եկա, զարմանալի լույս տեսա։ Լույսը շարքին գնում էր, ոտքն ընկա, հարցրեցի, ով ես դու։ Սուրբ Սարգիսն եմ ասացի, ալբետոնեն քաղաք երթամ, տղուս անունն է Մարտիրոս, ուրվարս էլ ուսեղեն, գավազանս ոսկեղեն, ով որ ինձ աղոտքով կանչի, նրա ոտքը կլսեմ։ Սուրբ Սարգիսը, որը հայկական տոն է, ունի իր համարժեք տոնը, որը կաթոլիկ աշխարհում հայտնի Սուրբ Վալենտին անունով։ Սիրահարների օրը Սուրբ Վալենտինը նշվում է փետրվարի 14-ին։
Եվրոպայում այն նշվում է 13-րդ դարից, ԱՄՆ-ում 1777 թվականից, իսկ Ռուսաստանում 1990-ական թվականների սկզբից։ Համաձայն լեգենդի 3-րդ դարում Թերնիում էր ապրում Սուրբ Ճգնավոր Վալենտինը։ Այդ ժամանակ հռոմեական կայսրի զինվորական լեգիոներներին արգելում էր ամուսնանալ, իսկ Վալենտինը գաղտնի կերպով ամուսնացնում էր սիրահար սերքերին։ Նրա գաղթահանի օրը փետրվարի 14-ը համընկնում է սիրո աստվածուհի Յունանայի օրվա հետ։ Այդ օրվա կապակցությամբ սիրարներն իմացնվելու մեծ աղիքներ, փոխ խաղալիքներ և խասրավենիք։ Թող Սուրբ Սարգիսի աճը մի ձեզ ու խիծապակասների։